Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր մենք կպատրաստենք խորոված պղպեղով, լոլիկով շատ գեղեցիկ աշնանային աղցան, սիրելիներս, որի համար մեզ անհրաժեշտ է նախապես խորովել և մաքրել եմ, սերմերը հեռացրել եմ պղպեղների, լոլիկ է հարկավոր, ընկույզ, մաղադանոց, աղ, բուսայուղ, սխտոր և սող, շատ քիչ բաղադրիչներից կստանանք շատ համեղ աղցան, սիրելիներս։ Հիմա այսպես նախորոք մաքրած աղաջրով լավ լվացրած պղպեղները այսպես երկարավուն ձողիկաձև կկտրատեմ բոլորը։ Այս աղցանը կարող ենք նաև ամռան ամիսներին պատրաստել, բայց չգիտես ինչու ես այս աղցանը հենց սիրում եմ տարվա այս եղանակին, որ ընկույզը նոր է դուրս գալիս, աշնան այդ թաց ընկույզով, չգիտեմ, հիանալի համադրություն է լինում։ Չափսերը դուք ընտրեք ձեր ընտանիքի անդամների չափով, սիրելիներս, որքան որ կուզեք, աչքա չափով այնքան էլ պատրաստեք։ Մենք պարզապես ընտանիքով փոքր ենք, դրա համար ես 5-ից 6 պղպեղ էի վերցրել, որը որ բավական է, թարմոտենք և վերջացնենք։ Հիմա կկտրատենք լոլիկները։ Լոլիկները կկտրատենք մի փոքր, մեծ, ոչ շատ փոքր, այսպես, մեջտեղից կիսելով, հենց այսպիսի կտորների կվերածենք, սիրելիներս, այսպես։ Այսպես կկտրատեմ բոլոր մնացած լոլիկները։ Եվ վերջի լոլիկները։ Հիմա կկտրատենք սոխը, հենց այսպես, բարակ, կիսալուսնաձև, խոշոր, սիրելիներս, չենք մանրացնում։ Այսպես փոքրիկ բացելով, այսպես թել անելով կավելացնենք աղցանին։ Կազմենք սխտորը, 2-ից 3 ատամիկը լրիվ բավական է։
կկտրատենք ընկույզը, չափսերը կգրեմ սիրելիներս։ Ընկույզն էլ ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր, միջին մեծության կտորների ենք վերածում։ Շատ, չգիտեմ, ախորժալի նախ բույր ունի, երկրորդն է շատ հետաքրքիր ինքը աղցան է, այս սեզոնին իսկականն է, տապակած կարտոֆիլի հետ, փլավների հետ, շատ գեղեցիկ համադրվում են։ Կանաչին էլ կկտրատենք։ Կանաչին այլ կտրատում ենք մանր, որքան հնարավոր է։ Ահա և վերջ սիրելիներս, հիմա կավելացնենք աղ, ըստ ճաշակի, ինչպես որ սիրում եք, ասեմ որ նախապես պղպեղը աղաջրով լավ լվացել եմ, չարժի որ շատ աղ անենք, չմոռանանք դրա մասին, և բուսայուղ, այն բուսայուղը թող առատ լինի, մի լավ կխառնենք, տեսնեք որքան գեղեցիկ գույներով, չգիտեմ որքանով է ձեզ լավ երևում սիրելիներս, շատ ախորժալի բուրում է։ Վերջ սիրելիներս, ասեմ որ կարող եք նաև տոնական սեղաններին պատրաստել, մի քանի բաղադրիչից ստանում ենք բավականին շատ մեծ ծավալով աղցան, մատչելի, հասանելի բոլորի սիրելիներս, կարող ենք հենց այսպես էլ մատուցել, կարող ենք տեղավորել աղցան ամանի մեջ, տեղավորենք աղցան ամանի մեջ, որպեսզի ավելի կոկիկ և գեղեցիկ մատուցենք։
Էլի գեղեցիկ դարձնելու համար։ Նաև կարելի է այսպես գեղեցիկ կանաչիների փնջով ինչու ոչ զարդարել մեր աղցանը։ Այսօր էլ այսքանը սիրելիներս, շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք շատ շուտով մեկ այլ հետաքրքիր բաղադրատոմսով։ Շատ շնորհակալություն բոլորիցդ, իմ բոլոր հետևորդներից, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, անչափ շնորհակալ եմ բոլոր բաժանորդներից, Տերը օրհնի բոլորիդ, ցտեսություն։